պատմական ժառանգությունը, որ այսօր հայտնի է մեզ, շատ յուրօրինակ կերպար է հաղորդում ոչ միայն մեր մշակույթին, այլ նաև մեր պահվածքին, մեր մտածելակերպին։ Ազգային սիմվոլների խիստ կարևորագույն նշանակությունը կայանում է նրանում, որ նրանք ազգի անդամների շրջանում ձևավորվում են մենքի գիտակցություն, այսինքն ազգի անդամները ունենում են համախմբվածության հոգեբանություն և նրանք կարծեք թե կարողանում են իրենց մենքը տարբերել ուրիշներից, օտարներից։ Շատ ուշագրավ է, որ 90-ական թվականների սկզբներից մի շարք ազգաբաններ հաճախ դիմում են հայերի մշակույթին և պատմությանը, քանի որ հայերը ունեն ինքնության շատ հստակ դիմագիծ։ Եվ ասենք նույնիսկ որոշ դասագրքերում հայերը, ասենք հրեաների, ղպտիների, քրիստոնյա ասորիների և մի շարք այլ ժողովուրդների հետ հանդես են գալիս որպես ահա այդ դասական օրինակներից մեկը։ Ինչ է նշանակում ինքնության համալիրներ, ինչպես ասացին, ինքնությունը դա տվյալ հանրույթի բնութագրական ուրեմն հատկանիշներն են, որը կա վերաբերում է նրա կենսընթացին, որը վերաբերում է նրա աշխարհընկալմանը, նրա մտածողության կերպին, նրա վարքին և ի վերջո նրա առօրյա ծեսերին և սովորություններին։ Այսինքն ինքնություն ասելով մի դեպքում մենք գործում ենք մեխանիզմների հետ, որոնք գործում են հանրույթի ներսում, մյուս դեպքում մենք գործում ենք պատկերացումների և դիրքորոշումների ու վարքի նորմերի հետ, որոնք գործում են այդ հանրույթի ներսում։ Ազգային սիմվոլները իրականացնում են բնականաբար մի շարք գործառույթներ, դրանցից առաջինը կայանում է հենց նրա կոդավորվածության և մեծածավալ ինֆորմացիայի պարունակության մեջ։ Երկրորդ գործառույթը կայանում է նրանում, որ ազգային սիմվոլների միջոցով և դրանց շնորհիվ ազգային արժեքները կոդավորված ձևով փոխարցվում են սերնդե սերունդ և դրանով իսկ ապահովում է հաջորդ սերնդի ազգային սոցիալականացումը, բարքաձևերի յուրացումը և դրանց կիրարկումը։ Եթե փորձենք բացատրել հայերի ինքնության հստակ համալիրների այսօրվա ուրեմն գաղտնիքը, ապա մենք կարող ենք ասել, որ դա հստակ ներքին գաղափարաբանություն ունեցող, ինչպիսին որ քրիստոնեական գաղափարախոսությունն է, սեփական ուրեմն գիր գրականություն, այսինքն հաղորդակցման սեփական միջոցներ ունեցող շատ կայուն մի հանրույթ է, որը ճակատագրի բերումով առաջնային դարձրեց ոչ թե նյութական տարածքային ուրեմն նկարտումները, այլ ներքին հոգեկան խնդիրները։ Ազգային սիմվոլները բնութագրվում են իրենց ևս մեկ շատ կարևոր գործառույթով, դա նրանց ազգապաշտպան և ազգապահպան գործառույթն է։ Ահա այս առումով այո, կարելի է հստակորեն ասել, որ հայ ինքնության խորհրդանշանները շատ հստակորեն տեսանելի են և մենք կարող ենք այդ մասին խոսել նկատի ունենալով թե գրավոր աղբյուրները, թե ճարտարապետական հուշարձանները, թե պատկերագրությունը, որը խիստ կարևոր է, այսինքն մեր մշակույթը մեզ հնարավորություն է տալիս քննելու ոչ միայն թե ինչ են ասել, այլև ինչպես են ասել, ինչպես են ստեղծել, ինչպես են պատկերել։ Ազգային սիմվոլները ստեղծվում են տարբեր նախնական աղբյուրներից և նրանց նախնական դասակարգումը կարելի է տալ մոտավորապես ըստ աշխարհագրական տարածական դիրքի։ Հայ ժողովրդի համար, օրինակ, կարելի ասել ազգային սիմվոլ է Մասիս լեռը, Արաքս գետը։ Բնականաբար դրանք չէին կարող լինել ինքնահնար կամ ինքնաստեղծ։ Միջավայրը, որտեղ ապրում էր հայ հանրույթը, պիտի որ թելադրեր այս կամ այն չափով իր առաջնությունները,
Եվ բավական է, ասենք, ուշադրություն դարձնել հայերի բնությանը և պատմությանը, որպեսզի հստակորեն առանձնացվի երկու հզոր համալիր։ Դա ուրեմն այսպես լեռնը կամ գագաթնը կամ ձյունածածկ, ուրեմն շղթաներն են և հովիտները։ Իմասնավորի պետք է հատուկ ուշադրություն դարձնել այգի բառի հին հայերենում ունեցած իմաստին, առաջնային իմաստով այն նշանակում էր ոչ թե մրգատու ծառերի ամբողջություն, այլ նշանակում էր խաղողոտ, այսինքն այգի բառի առաջնային իմաստը հին հայերենում դա խաղողոտն է, պետք է նկատել, որ այսօր էլ արարածյան բարբառում եւ շատ գյուղերում այգի ասելով հասկանում են հենց խաղողի այգին, այլ ոչ թե ընդհանրապես բերքատու ծառերը, եւ այս տեսակետից հենց առաջնային է, որ երբ որ հայերը ասում էին այգի եւ ասում էին այգային միջավայր, նախ եւ առաջ իհարկե նկատի ունեին խաղողոտը։ Պետք է ասել, որ ուրեմն ամենակարևոր պահը այստեղ նաև խաղողի մի առանձնահատկությունն է, որ խաղողից ստացվում է գինի։ Գինին և հատկապես հնագույն ժամանակներում կարմիր գինու նմանությունը մարդկային արյունին և նրա հատուկ ազդեցությունը մարդկային ուրեմն տրամադրության զգացմունքի ուղեղի վրա շատ վաղուց նրան դարձրել էին մի առանձնահատուկ հեղուկ։ Ասենք նրան այդ անվանում էին կամ ասենք կենաց հեղուկ, կյանքի հեղուկ, աստվածային հեղուկ եւ այլն։ Հայաստանը նորից շեշտենք, որ հին քաղաքակրթությունների երկիր է եւ մեր մշակութային ժառանգությունը շատ ավելի խորն է, քան մեր քրիստոնեական ժառանգությունը։ Եվ այս առումով շատ ուշագրավ են ուրարտական սովորությունները խաղողի այգիների մասին։ Ուրարտական արքաները կամ արքան գահ բարձրանալով սովորաբար երեք սրբազան գործառույթ էր իրականացնում։ Նա պետք է արշավեր որևէ թշնամի երկիր և հնազանդեսներ նրան, նա պետք է խալդին գլխավոր աստծուն կամ որևէ այլ աստծուն նվիրված տաճար կառուցել և ի վերջո արքան պետք է խաղողի այգի հիմնել։ Եվ ահա այդ խաղողի այգի հիմնելը դիտվում է որպես արքայի ամենասրբազան ուրեմն գործառույթներից մեկը, և մենք ունենք բազմաթիվ ուրարտական արձանագրություններ, որոնք նկարագրում են ահա արքայի այդ հրովարտակը։ Ավելին ուրեմն կա արձանագրություն, ուրեմն որտեղ նաև նշվում է, որ երբ որ խաղողի վազերը առաջին անգամ բարձրանան, այսքան ուլ մորթեք զոհաբերեք Աստծուն, երբ խաղողի վազերը կապվեն, այսքան զոհաբերեք, երբ խաղողը արդեն բերք տա, այսքան զոհաբերեք։ Սա ինչ է նշանակում, որ մենք գործ ունենք մի յուրօրինակ այգային օրացույցի հետ, երբ պետության կարևոր ուրեմն միջոցառումները կարող են կապվել այգու հետ և կարևոր տոները նշվեն կախված այն բանից, թե ինչպես է զարգանում այգին։ Եվ իզուր չէ, որ ասենք այգեպանի կերպարը այդքան հարազատ է մեր մշակույթին։ Ուրեմն երևի շատերը կարող են հիշել հայկական ուրեմն այն ավանդույթները, որոնք կապված են Նոյի հետ։ Աստվածաշնչում Նոյը ոչ միայն ուրեմն նահապետն է, որ մարդկությանը փրկեց ջրհեղեղից հետագա սերունդներին աճ տալով, այլ նաև որ առաջինը տնկեց խաղողի որդը կամ վազը, առաջինը գինի ստացավ և առաջինը գինի ըմպեց։ Նոյի այս այգեգործ կերպարը ոչ միջնադարում ուրեմն օգտագործվում էր և հղվում էր։ Ավելին այստեղ ավելացնենք, որ նույն ուրեմն գաղափարները արտահայտված են գտնում նաև Աստվածաշնչում և հատկապես Նոր Կտակարանում, որտեղ Քրիստոսն է համեմատվում խաղողի որդու հետ կամ Քրիստոսն է համեմատվում ճշմարիտ ողկույզի հետ։ Հայերը իրենք լինելով հին երկրագոր ժողովուրդ շատ արագ ընկալեցին քրիստոնեական այս գաղափարները և շատ արագ տեղայնացրին։ Եվ քանի որ ուրեմն ահա Քրիստոսը համեմատվում էր խաղողի ողկույզի և ուղիղ որդու հետ,
որդի հետ, հետաքրքիր է, որ նույն ռմն իմաստաբանությունն են ձեր վերում նաև, ասենք, հայ մարտիրոսները։ Դա քաջ հայտնի է, որ հրիպսի միան կույսերը ապրում էին ուրեմն վաղարշապատից դուրս հնձանահարկերում։ Ուրեմն դա նույնպես այսպես բավականին խորհրդանշական տեղագրական նկարագրություն է։ Ընդ որում կույսերից մեկն էլ հենց զոհվում է հնձանում և ուրեմն նրա տեղում, ահա այդ հնձանում Գրիգոր Լուսավորիչը մի արնագույն խարիսխ է կանգնեցնում։ Շատ հետաքրքիր է, որ և Կոմիտաս կաթողիկոսը հետագայում ներսես շնորհալին կույսերին նկարագրելով անընդհատ նրանց անվանում է ճշմարիտ աստու ողկույզներ։ Դա ասում է, որ կույսերը ճմլվեցին հնձանում, որպեսզի ուրեմն աստվածային բաժակով գինով վերածվեն։ Այսինքն հայ երկրագործ հանրույթի համար այս այլաբանությունը խիստ կարևոր էր, ինչպես ընկալել Քրիստոսի խաչելությունը։ Չէ՞ որ քրիստոնեությունը Քրիստոսի խաչելությունը համարում է հրկագործական խաչելություն։ Քրիստոսի ուրեմն խաչելությունը համեմատվում էր խաղողի ճզման հետ, ինչպես որ խաղողը հնձանում ճզմելով դառնում է աստվածային հեղուկ կամ կենարար հեղուկ, այնպես էլ Քրիստոսը իր արյունութապես փրկելու մերսագործ մարդկությանը։ Այս գաղափարը այնքան տարածվեց, որ վաղ միջնադարյան ուրեմն շատ հորինվածքներում մենք տեսնում ենք, որ խաչը անպայման հանդես է գալիս ուրեմն խաղողի որդերով շրջապատված կամ նռան պտուղներով շրջապատված, իմիջալույս նռան պտուղն էլ փոխարինում է, քանի որ նույն ձևի նռան պտուղից էլ են ստանում կարմիր գինի։ Եվ ահա այս տեսակետից վաղ միջնադարյան ուրեմն թե բանաստեղծը, թե ճարտարապետը, թե քարգործ վարպետը, թե փիլիսոփան խոսում են նույն այգային լեզվով իրենց հոտին, հասարակ համայնականին, Քրիստոսի այդ փրկագործական խաչելությունը բացատրում, նկարագրում և պատկերում են այգային լեզվով։ Եվ դրան զուգահեռ հա ուրարտական ավանդույթից բխող արքան պատկերվում է որպես բարի այգեպան։ Հայ արշակունի արքաները, եթե մանրամասն հետազոտենք, բոլորը նույնպես հանդես են գալիս որպես զանազան այգիներ հիմնով։ Նույնիսկ Շամիրամը, որը նվաճելով Հայաստանը իբր թե հանդես է գալիս Հայաստանի թագուհի, անպայմանորեն վանում մեծ այգեստաններ է գցում։ Այգին դա արքայի քաղաքականությունն էր, նրա քաղաքականության մոդելն էր, նա սարքում էր այգի և ամբողջ ժողովուրդը, նախարարները, շինականները պետք է հետևեն այդ մոդելին։ Եվ ահա սա է ամենահիմնարարը, որ այգին դարձնում էր այդպիսին։ Եվ այս տեսակետից ուղակին նշենք Ախթամարի այսպես կոչված Որդագալարի գոտին, որ ամբողջ միջնադարի առաջավոր արևելյան արվեստում մի զուգահեռ չունի։ Այնտեղ ուրեմն ամբողջ տաճարը պտտող այդ գոտում հայաշխարը ներկայացված է որպես խաղողի այգի։ Դուք այնտեղ կարող եք տեսնել ցանկացած թեմաները, սկսած մշակումից, բերքի հավաքումից, գազանները վայելում են, թռչունները այնտեղ հանգստանում են, ուրեմն այդ քահանան իր աղոթքն է մրմնջում, երիտասարդները կողքի են բռ, ամենը։ Այնտեղ կա նաև հնձանը, որտեղ գինի է ստացվում խաղողից և ի վերջո Գագիկ արքան նստած իր այգու տակ, ձեռքին ուրեմն անմահական հեղուկով լցված թասը, մյուս ձեռքով նա խաղող է պոկում, այսինքն արքան որպես բարի այգեպան։ Սա մի հիմնարար ուրեմն հայկական գաղափարաբանություն է, որ շատ երկար ուրեմն գոյատևեց և հնարավորություն տվեց նաև այսպես նույնիսկ դրախտը սկսել պատկերել որպես խաղող։ Դա նույնպես շատ ուշագրավ է։ Քանի որ ուրեմն մարդկային մեղքի պատճառով մարդիկ կորցրեցին դրախտի այգին, ապա այս ֆոնի վրա, իսկ Քրիստոս ընդհակառակը բերեց մեղքերին թողություն, Ադամը կերպավորվեց որպես ուրեմն առաջին և անհմուտ այգեգործ, իսկ Քրիստոսը որպես ճշմարիտ և վերջին այգեգործ, կամ վերին այգեգործ, ինչու վերին այգեգործ, որովհետև ուրեմն ընդհանրական պատկերացումների համաձայն միջնադարյան նույնիսկ արդար դատաստանը, որտեղի է ունենալու ժամանակների վերջում, նմանվելու է այգեգութին,
մարդկային հոգիները նմանվելու են խաղողի, հրեշտակները հավաքելու են այդ խաղողը, լսնելու են աստվածային հնձանը և նոր ինչպիսի գինի որ ստացվի, փաստորեն այդպիսին էլ պետք է լինի այդ մարդու դատավիճիրը և հետաքրքիր է, որ մենք ունենք մանրանկարներ, որոնք հենց այսպես էլ պատկերում են վերջին դատաստանը։ Այգային լեզուն դա միայն չէր օգտագործում այգին նկարագրելու համար, նա այնքան զարգացած և համընդգրկուն է, որ երկրի վիճակը մեր պատմիչները նկարագրում են նույնպես որպես այգի, ասենք մեկը ասում է, թե հայոց աշխարհում այնպիսի խաղաղություն է, որ ամեն մարդ իր որդի շվակում էր լնջում, կամ ընդհակառակը սելջուկների հարձակումը լասնվերսին նկարագրում այսպես, այլևս չեն լսում հայոց աշխարհում այգեպութի երգերը և ոչ էլ հնձաններում է կողվում խաղողը, կամ ասենք բանաստեղծը իր սիրեցյալին գովերգում է նորից այգային լեզու, ինչպես ասենք նահապետ Քուչակը, որ իր սիրուհուն այսպես է դիմում, «Քո ծոցը Ադամի դրախտ, մտնեի խնձոր քաղի, քո գույնով գինի լիներ խմեի և արփենայի» և այլը։ Նույնիսկ Հովհան Օձնեցու 8-րդ դարի հայտնի կաթողիկոս ու փիլիսոփայի մահը վարքագիրը այսպես է նկարագրում, ինչպես որ խաղողն է հասունանում թփի վրա և տեղափոխվում հնձան, այնպես էլ արդար Աստծո մարդը հանգեց և տեղափոխվեց գերեզման։ Եվ այս տեսակետից իհարկե հայերին ամենափոքրիկ ուրեմն ակնարկն անգամ բավական է, որպեսզի թեման դարձնեն խաղողային։ Ահա տեսեք ուրեմն Աբրահամի հյուրասիրության դասական թեման, հայտնի է, որ Աբրահամը Աստծո հրեշտակներին ընդունել է Մամրեի կաղնիների տակ, եվրոպական վերածնունդից սկսված այդպես էլ պատկերվում է, բայց հայ մանրանկարիչ 14-րդ դարի սկզբում պատկերել է Աբրահամին խաղողի թարմաների տակ և այնտեղ է ընդանում հյուրընկալությունը, որովհետև հայերենում հորդ և որդ բառի նմանությունը հանգեցրել է մի այսպիսի զրույցի, թե երբ որ Աբրահամը հյուրասիրեց Աստծո հրեշտակներին հորդով, հորդը մոտ է, ապա հրեշտակները այդ ոսկորները տնկեցին և այնտեղից խաղողի որդ հաճեց։ Ազգային սիմվոլները իրականացնում են ևս մի շատ կարևոր գործառույթ, դա անձի ազգային ինքնաճանաչման գործառույթն է սիմվոլների միջոցով։ Եվ շատ հետաքրքրական է այն հանգամանքը և այն տվյալները, որոնք մեզ հնարավորություն տվեցին իմանալու մեր կատարած հետազոտությունների արդյունքներից, որ այն սփյուռքահայերը, որոնք առաջին անգամ էին այցելել Հայաստան, կապված քրիստոնեության 1700 ամյակի կապակցությամբ, շփվելով ավետյաց երկրի այդ սիմվոլների հետ, նրանք կարծեք թե հոգեփոխվել են և իրենց վկայությամբ դրանից հետո նրանք զգում էին իրենց հայ ժողովրդի այդ հսկա պատմական ժառանգության մի մասնիկը։ Հայերը ունեին մի շատ հին և ուշագրավ պատմություն առաջին այգու և առաջին այգեպանի մասին։ Ասում են, թե այդ այգին գտնվել է Մասիսի լանջին և ուրեմն ահա իբր թե այն տնկել է հենց ինքը Նոյը, քանի որ միջնադարյան մի շարք ուրեմն ձեռագրեր մեկնաբանում են, որ Ակուրի կամ Ակորի սկզբնապես եղել է Արկ Ուրի, այսինքն տնկեցի խաղող, Ուրի դա խաղողի առաջնային իմաստներից մեկն է և իբր թե այդտեղ է տնկել Նոյը այգին լեռան լանջի վրա և ահա լեռը արդեն հանդես է գալիս այն հզոր մոդելը, որ մոդելավորում է ամբողջ հայ աշխարհը, հասարակությունը, պատմությունը և այգին էլ հանդես է գալիս որպես նրա լանջին մարդկային բնակության իդեալական վայր։ Յուրացնելով և վերարտադրելով ազգային սիմվոլները, ազգի անդամները ունենում են ինքնաճանաչում, ինքնագնահատականի բարձրացում, նրանք զերծ են մնում ամեն կարգի թերարժեքության բարդություններից և այն ստերոտիպերից, որոնք վերագրվել են կոնկրետ հայ ազգի վրա։ Եվ այս դեպքում միանշանակորեն կարելի է ասել, որ ազգային սիմվոլները թույլ են տալիս ազգի անդամներին բացահայտելու, թե ով են եղել, որտեղից են գալիս և ուր են գնում։